Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ առաջացեք երբ տեսողությամբ եք շարունակում. Հարգելի հայրենակիցներ, ովքեր ցանկանում են միանալ երթին, խնդրեմ Հարգելի հայրենակիցներ, ինչպես պայմանավորվել էինք Այսօր առավոտվանից մեր հայրենակիցները ամբողջ մայրաքաղաքում սկսել են բողոքի անազանցյան ակցիաներ։ Այս պահին շուրջ 10 ուղություններով նման քայլերթեր են ընթանում։ Առավոտվանից քաղաք էին մի շարք կամուրջներ, փողոցներ, մեր հայրենակիցները ինքնակազմակերպել են խմբերով իջել։ Քաղաք մեր սկսած պայքարը հաջողությամբ ընթանում է եւ մեկ անգամ եւս կոչ եմ անում մեր հայրենակիցներին դուրս գալ փողոց միանալ իրենց քույրերին եւ եղբայրներին Ակնհայտ է ժողովուրդը ոտքի է կանգնում ռոպե-ռոպե մեր թիվը ժամ առ ժամ ավելանում է դուք տեսակ երեկոյան ինչ երթեր ունեցավ քանի 10,000 մարդ էր մասնակցում կարող ենք հստակ արձանագրել որ մեր ժողովուրդ իր սպավածկով հաստեց որ օրվա իշխանությունը չունի մանդատ երկիրը նոր զիջումների տանելու եւ հիմա նաեւ պետքա փաստենք որ օրվա իշխանությունը չունի իշխանություն այլևս պետք է օր առաջ հեռանա։ Այս ընթացքում իշխանությունից առաջարկ եղել է Միսեղանի շուրջ նստելու քննարկել իրավիճակը։ Մի օրակարգ կա իրենց հետ քննարկելու, անցնցում, արագ հեռանալու օրակարգ։ Ուրիշ օրակարգ չկա իրենց հետ խոսել։ Պան Սաղաթելյան, դուք շատ եք ասում, որ սա վճռական պայքար է։ Դա ի՞նչ է նշանակում, որ Ավարտվելու է Նիկոլի հերացումով։ Հայաստան։ Ու Հայաստանի համար բացվելու է նոր արշալույս, որովհետև այս մարդիկ երկիրը տանում են պետականությունը կործանման։ Իրենց հերացումով Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում ու Հայաստանը չի թուլացնում։ Սա է մեր պայքարը։ Ուզում եմ ուղղակի հասկանալ քայլերի մասին, այսինքն դեռ կան քայլեր, որոնց մասին կհայտարարեք։ Իհարկե, իհարկե։ Իհարկե, իհարկե։ Ժողովրդային լայն զանգվածային ճնշման տակ պետք է հեռացնենք օրվա իշխանության, ու դուք տեսնում եք, որ ամբողջությամբ այդ ընթացքի մեջ են գրոպե-րոպե ինչ որ ուզում ենք դա տեղի անում։ Պարոն Սաղաթելյան, մարդկանց համար նաև հետաքրքիր է ինչ եք դուք առաջարկում, օրինակ, առաջին հարցը, ով է ձեր վարչապետի թեկնածու։ Շատ հստակ եք ասում եք, էլի շատ հստակ այդ մասին խոսում եք, ձևավորվելու է ազգային համաձայնության կառավարությունը։